Եթերում անցուդարձն է, առաջարկում եմ ծանոթանալ մամուլի և սոցցանցի թոփ թեմաներին հուլիսի 26-ի ուշագրավ լուրերին, բարի երեկո։ Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հանդիպման շուրջ բանակցություններ կան, այսօր հայտարարել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը։ Ինչ վերաբերվում է արտգործնախարարների հանդիպմանը և հնարավոր այլ հանդիպումներին, դուք տեղյակ եք, որ ընդհանրապես վերջի շրջանում առավել ևս բավականին ակտիվ գործունեություն է իրականացվում դիվանագիտական հատվածում, այդ թվում նաև կարծում եմ ազգային ժողովի և պարլամենտական դիվանագիտության համատեքստում և հանդիպումները բավականին հաճախ են և տարբեր ձևաչափերով և այո, որքանով տեղյակ եմ, նաև կան բանակցություններ, որ ժամանակ անց ևս պետք է հանդիպում տեղի ունենա երկրի ղեկավարների կողմից, ժամկետների առումով հստակ չեմ կարող ասել։ Բլինքեն Ալիևին կոչ է արել ազատել հայ գերիներին, ԱՄՆ պետքարտուղարը հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ամերիկյան կողմի հաղորդագրության մեջ նշվում է, որ Բլինքենը Փաշինյանի ու Ալիևի հետ քննարկել է տարածաշրջանում խաղաղության հասնելու պատմական հնարավորությունը, վերահաստատել ԱՄՆ աջակցությունը տարածաշրջանի ապաշրջափակմանը, խրախուսել ուղիղ շփումները և ողջունել արտգործնախարարների վերջին հանդիպումը Թբիլիսիում։ Քարտուղարը Փաշինյանին ու Ալիևին ասել է, որ Վաշինգտոնը 94-ից Մինսկի խմբի համանախագահ է և պատրաստ է երկողմ ձևաչափով ու համախոհ գործընկերների հետ օգնել կողմերին գտնելու երկարաժամկետ խաղաղություն։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների հեռախոսազրույցում Իլհամ Ալիևը հայտնել է, որ Ադրբեջանը ձևավորել է խաղաղության պայմանագրի պատրաստմամբ զբաղվող հանձնաժողովի կազմը և սպասում է, որ նույն քայլը կանի Հայաստանը։ Իսկ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ Անկարան լուրջ է տրամադրված Երևանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում։ Էրդողանն ասել է, որ ի սկզբանե Թուրքիայի կարմիր գիծը եղել է Ադրբեջանը, բայց Ադրբեջանի խնդրի լուծումից հետո պատրաստ են բացել դռները Հայաստանի առջև։ Հատուկ ջոկատայինները մտել են Security Dream, հիշեցնեմ, որ մի քանի օր առաջ կալանավորվել է ընկերության հիմնադիր Ալեքսանդր Զաքարյանը։ Վարդավարին ջրելու հարցով վիճաբանությունն ավարտվել է 17-ամյա տղայի դանակահարությամբ, կա ձերբակալված։ Պարզվել է, որ հուլիսի 24-ին ժամը 16:20-ին Տիգրան Մեծի Պողոտայի հարակից զբոսայգու հատվածում վիճաբանություն է եղել 17-ամյա պատանու և Վանանձորցի 25-ամյա երկվորյա եղբայրների միջև, որի ընթացքում էլ նրանցից մեկը սուր կտրող ծակող առարկայով հարվածել է պատանուն։ Մոսկվայում ձերբակալվել են ահաբեկիչներին ֆինանսավորող տղամարդում։ Իրավապահները պարզել են, որ կասկածյալն իր աշխատավարձի մի մասը փոխանցել է Հայաթ Թահրիր Աշ-Շամ խմբավորմանը։ Այժմ նա կալանքի տակ է։ Հանցագործները 12 օրում 2 անգամ փորձել են ներխուժել արքայազն Հարի և Մեգան Մարկլի տուն։ Առաջին անգամ չարագործները փորձել են տուն մտնել մայիսի 19-ին։ Այնուհետև ազդանշանն աշխատել է մայիսի 31-ին Եղիզապետ II-ի Հոբելյանին ամուսինների մեկնելուց մի քանի ժամ առաջ։ Արքայազն Հարին և Մեգան Մարկլը 2 տարի առաջ են տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Իրենց անվտանգությունն ապահովելու համար զույգը վարձել է նախկին նախագահ Բարակ Օբամայի թիկնապահներին անվտանգության նախկին ղեկավարին։ ԱՊՀ երկրներում բանկային քարտերի ձևակերպման հետ կապված խարդախությունը թափ է հավաքում։ Խաբեբաների նպատակը մեկն է՝ ստանալ հաճախորդների անձնական տվյալները, վճարային քարտերի տվյալները, հաստատման կոդերը։ Ադրբեջանի օկուպացված ջրականի տարածքով Իրանից թմրանյութ տեղափոխելու համար ադրբեջանցի 8 սահմանապահ է ձերբակալվել, հաղորդում են Telegram-յան ալիքները, գրում է 24 News-ը։ Նրանց մոտ հայտնաբերվել է 90 կիլոգրամ թմրանյութ, ավելի վաղ ևս 4 ադրբեջանցի սահմանապահ ձերբակալվել էր դարձյալ օկուպացված ջրականի տարածքով թմրանյութ տեղափոխելու համար։ Ինչ են գրել թերթերը հուլիսի 26-ին մամուլի ուշագրավ հրապարակումները, հենց հիմա։ Ժողովուրդը գրում է. Կառավարության հուլիսի 21-ի հերթական նիստի օրակարգում ընդգրկված չզեկուցվող հարցերից մեկով կրկին որոշում է կայացվել, որով բյուջեի միջոցներ են ծախսվում առանց հաշվետու լինելու։ Մասնավորապես որոշում է կայացվել իրենց բնորոշմամբ հրատապ խնդիրների լուծման համար 1.4 միլիարդ դրամ հատկացնել Սյունիքում գործող մի հիմնադրամի։ Հիմնավորման մեջ գրված է, որ այդ հիմնադրամը հրատապ է որակել վարչության շենքի նորոգումը, ՊԵԿ-ի համար նոր մեքենայի գնումը, ոստիկանության համար 2 նոր մեքենայի գնումն ու հիմնադրամի կուտակած պարտքերի մարմինը։
կառավարումը։ Այստեղ ուշագրավն այն է, որ նախկինում մեկ անգամ եւս այս հիմնադրամը գումար է ստացել, սակայն այն չի ծառայեցրել նպատակին։ Խոսենք փաստերով։ 2021 թվականի արտահերտ ընտրություններից առաջ կառավարությունը 1.5 միլիարդ դրամ հատկացրեց Սյունիքի մարզի կարիքների բավարարման համար, նույն Սյունիքի մարզի զարգացման եւ ներդրումների հիմնադրամին։ Դա առաջացրել էր ֆինանսների նախարարության դժգոհությունը եւ առարկել էին, որ այդ հիմնադրամին պետական բյուջեից գումարի հատկացումը կասկածելի է։ Այդպես էլ անհայտ մնաց, ինչ են արել այդ գումարները, սակայն դա չի խանգարում, որ կառավարությունը կրկին նման քայլի դիմի։ Ինչպես կասեր ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, «Էլ կոռուպցիան պոզով պոչով հո չի լինում»։ Ըստ ժողովրդի, չի բացառվում, որ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի և գլխավոր շտաբի պաշտոնյաների դեմ հարուցված քրեական գործը Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում չքննվի։ Հնարավոր է դատավոր Մանվել Շահվերդյանի վարույթից գործի քննությունը տեղափոխվի հակակոռուպցիոն դատարան և քննությունը շարունակվի նոր դատարանում։ Այս հարցը քննարկվում է դատական համակարգում և տեղափոխման հարցն էլ առաջ է քաշվել քրեական դատավարության օրենսգրքի փոփոխություններից հետո։ Չի բացառվում, որ դատավոր Մանվել Շահվերդյանի դատական նիստերը ուշ նշանակելու և տարբեր պատճառաբանություններով նիստերը հետաձգելու գործելավոճը հենց այդ հանգամանքով էր պայմանավորված։ Ինչպես հայտնի է, պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի վերաբերյալ քրեական գործով հունիսի 27-ին նշանակված դատական նիստը հետաձգվել էր դատավոր Մանվել Շահվերդյանի կողմից դեսպանատուն այցելելու պատճառաբանությամբ։ Դրանից հետո ակնկալվում էր, որ հաջորդ դատական նիստը պետք է նշանակվեր ամենասեղմ ժամկետներում, մինչդեռ պարզվեց, որ դատավոր Շահվերդյանը այս անգամ էլ մեկնել է ամենամյա արձակուրդ։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է 2022 թվականի օգոստոսի 8-ին, այսինքն կայացած նախորդ դատական նիստից շուրջ 2 ամիս հետո։ Դավիթ Տոնոյանի և մյուսների գործով դատական նիստերը մեկնարկել են հունվարից և անցած 6 ամիսների ընթացքում այս գործով ամբողջական և նորմալ դատական նիստ չի անցկացվել։ Իրավունքը գրում է, այն որ այս օրերին հարաբերական լռություն են պահպանում 44-օրյա պատերազմում զոհված ինձառայողների ծնողներն ու հարազատները, բոլորովին էլ չի նշանակում, թե նրանք հետ են կանգնել իրենց պահանջներից։ Իրավունքի ունեցած տեղեկությունների համաձայն գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի պաշտոնավարման ավարտն ու նրան փոխարինելու եկող Աննա Վարդապետյանի պաշտոնի ստանձնումը հարթ չի անցնի։ Զոհվածների ծնողներն ու հարազատները, նրանց աջակիցները պատրաստվում են հուշկու ակցիաների, որի մեկնարկը կտրվի հենց գլխավոր դատախազության դիմաց, ինչի համար այս անգամ որոշել են ամենայն մանրամասնությամբ պատրաստվել։ Ժողովրդում կարդում ենք. Ռուսաստանից ուղարկված փողերի ներհոսքն ավելացել է 95 միլիոն դրամով։ Հայաստան արտերկրից ուղարկված փողերի ներհոսքը զգալի ավելացել է։ Այս տարվա մայիսին ֆիզիկական անձանցահանով բանկերի միջոցով արտերկրից ստացված տրանսֆերտների զուտ ներհոսքը կազմել է 265 միլիոն 949 հազար դոլար։ Նկատենք, որ ապրիլ ամսվա համեմատ Հայաստան ուղարկված դրսի փողերի տրանսֆերտների զուտ ներհոսքը ավելացել է 106 միլիոն 766 հազար դոլարով։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ մայիսին տրանսֆերտները ունակել են այս տարվա հունվար, փետրվար, մարտ, ապրիլ ամիսների համեմատ աճել։ Բացի այս, նշենք, որ Ռուսաստանից ստացված զուտ ներհոսքը, այլ կերպ ասած Հայաստան եկած ու մնացած գումարը մայիս ամսին կազմել է 238 միլիոն 735 հազար դոլար։ Նշենք, որ այդ գումարների մեծ մասը փոխանցում են արտերկրում աշխատող հայերը և նրանց կողմից ուղարկված գումարները այստեղ ապրող նրանց ընտանիքների ապրոստի հիմնական միջոցներն են։ Ի դեպ, Միացյալ Նահանգներից Հայաստան ստացված տրանսֆերտների զուտ ներհոսքն է ավելացել։ Եթե այս տարվա ապրիլին այն կազմել է 33 միլիոն 17 հազար դոլար, ապա մայիսին դարձել է 37 միլիոն 43 հազար դոլար։ Վանաձորում վիրահատել են 5 տարեկան տղայի սերտաճած մատները, փոքրիկի մաշկը վերականգնվել է։ Վիրահատությունը տևել է 2.5 ժամ։ Հիմա արդեն երեխան կարողանում է մատներն ազատ բացել, փակել, շարժել ու խաղալ, թե վիրահատության ժամանակ, թե հետ վիրահատական շրջանում որևէ բորբոքային կամ այլ տիպի բարդություն չի առաջացել։ Եղանակ ջերմաստիճանը հուլիսի 26-ից 29-ն աստիճանաբար կբարձրանա 5-ից 8-ի, հուլիսի 26-ի 27-ի 30-ի կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Երևանում առանց ստեղումների եղանակ է։ Օրվա լրահոսում անցուդարձ անելու հնարավորությունները սպառվեցին, խաղաղ երեկո է մաղթում։ Ցտեսություն։